Բարև ձեզ։ Իրավագիտակից քաղաքացի հեղինական հաղորդաշարի այսօրվա թողարկմանը խոսել են պայմանագրերի կնքման մասին։ Քաղաքացիական շրջանառության պայմանագրերի զգալի մասը կնքում է գրավոր։ Հետևաբար, այն ուժի մեջ մտնելուց հետո դուք ձեր եք բերում իրավունքներ եւ կրում պարտականություններ։ Պայմանագիրը գրավոր ձեւով կարող է կնքվել կողմերի ստորագրության 1 փաստաթուղթ կազմելու միջոցով, փոստային եղանակով փաստաթուղթ փոխանակելու միջոցով եւ էլեկտրոնային եղանակով։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքով սահմանված է, որ պայմանագիրը համարվում է կնքված, եթե կողմերի միջև պահանջվող ձևով համաձայնություն է ձեռք բերվել պայմանագրի բոլոր էական պայմանների վերաբերյալ։ Այժմ կկիսեմ մի քանի կարևոր խորհուրդներով, որոնց պետք է ուշադրություն դարձնեք պայմանագիր կնքելիս։ Առաջին, ամբողջությամբ ընդերցեք պայմանագրի վերջնական տարբերակը, որը պետք է ստորագրեք։ Արձանագրեք եւ բարձրացնեք անհասկանալի, հակասող եւ նախկինում չհամաձայնեցված կետերը։ Երկրորդ, ուշադիր ստուգեք պայմանագրի էական պայման համարվող առարկայի, գնի, ժամկետների, իրավունքների եւ պարտականությունների ճշգրտությունը, ինչպես նաեւ կողմերի վավերապայմանների ամբողջական եւ ստույգ լինելը։ Երրորդ, ստուգեք ձեզ հետ պայմանագիր կնքող անձի լիազորությունները։ Չորրորդ, նախապես խորհրդակցեք իրավաբանի հետ, նրան տրամադրելով պայմանագրի նախագիծը, ուսումնասիրելու դրա համապատասխանությունը օրենքի եւ ձեր շահերին, իսկ լավագույն դեպքը պայմանագրի մշակումը պրոֆեսիոնալ իրավաբանի վստահելն է։ Հետևեք ավելի փաստաբանական գրասենյակի էջին եւ եղեք իրավագիտակից։ Շնորհակալություն։